Հայ առաքելական եկեղեցու 5 տաղավարտոներից 3-րդը, բայց առաքելության տոնն է։ Հոգևորականների թափուրը ամենայն հայոց հայրապետին ուղեկցեց տոնական պատարագին։ Հայրապետը տոնին հատուկ արարողակարգի համաձայն ներկաներին ցողեց միրոնաջրով ի նշանակության և հաջողության։ Տոնի խորհուրդը Հիսուս Քրիստոսի աստվածային էության բացահայտումն է Թաբոր լեռան վրա։ Նոր գտակարանյան այս դրվագը պատմում է. Առաքյալներից Պետրոսի, Հովանեսի և Հակոբոսի հետ միասին աղոթելիս Հիսուսը այլակերպվեց, և նրա դեմքը փայլեց ինչպես արեգակը, և նրա զգեստները դարձան սպիտակ ինչպես լույսը։ Որպես սուրբ եղելության վկաներ հայտնվեցին Մովսես ու Եղիա մարգարեները։ Աստվածային ներկայությունից սքանչացած առաքյալները ցանկացան մնալ լեռան վրա, և Պետրոսը առաջարկեց տաղավարներ կառուցել։ Այնուհետև ավետարանիչները նկարագրում են, որ լուսավոր ամպից լսում է մի ձայն, որն ասում է. «Դա իմ սիրելի որդին, որին հավանեցի, դրան լսեցեք»։ Քրիստոս պատվիրում է աշակերտներին կատարվածի մասին ոչ ոքի չհայտնել, մինչև Աստծո որդու խաչելությունն ու հարությունը։ Տոնական սուրբ պատարագը մատուցեց Մայրաթոռի լուսարարապետ Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանը, որը ներկաներին փոխանցեց այլակերպության տոնի խորհուրդը։ Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրներ, մենք իբրև քրիստոնյաներ պարտավոր ենք այլակերպության հրաշքը, որ ստացան մեր Տեր Հիսուս Քրիստոսից, վառ պահելու մեր մեջ, որպեսզի մենք կարողանանք Պետրոս առաքյալի ուրախությամբ ասելու. Տեր, լավ է, որ մենք այստեղ ենք, այժմ և միշտ և ավիդյանս ավիդելից ամեն։ Բայց առաքերպության և այլակերպության տոնը ժողովրդի մեջ հայտնի է նաև Վարդավար անունով։ Տեր Ադամ Քահանա Մակարյանը նշում է, որ եկեղեցական տոները հեթանոսության հետ առնչակցելը խորհրդային տարիների եկեղեցամարդ փիլիսոփայության հետևանք է։ Մեզ հետ զրույցի ժամանակ Տեր Հայրը ներկայացրեց Վարդավառի աստվածաբանական մեկնություններ։ Մեր եկեղեցական հեղինակների բացատրությունները, մեր եկեղեցական հեղինակները գեղեցիկ կերպով ասում են, որ Քրիստոս պայծառակերպվեց լեռան վրա, դա նման էր այն գեղեցիկ իրողության, երբ Վարդը բացվում է և երևում է գեղեցիկ կերպով Վարդի գեղեցկությունը, և այսպես էլ Քրիստոս պայծառակերպվեց, ցույց տալով իր աստվածությունը, իր փառքը, ցույց տալով նաև, թե ինչ փառքից մարդը զրկվեց և հրավերելով մարդուն նույն փառքին։ Դարձյալ Վարդը շատ գեղեցիկ է, բայց ինքը փշոտ թփի վրա է բուսնում, և դա էլ Քրիստոսի կյանքին մի ակնարկ է, որ ինքը հրեաների մեջ ծնվեց, մեծացավ, և այդ հրեաների խարդավանքով ինքը խաչելության մատնվեց, չարչարանքներ կրեց, բայց դարձավ փրկություն բերողը ամբողջ մարդկության համար։ Բայց առաքելության տոնի նախորդող օրերին, ինչպես յուրաքանչյուր տաղավարտոնից առաջ, անհրաժեշտ է հոգևոր պատրաստություն։ Սա տեղի է ունենում մեղքերի գիտակցման և մաքրման ճանապարով։ Ըստ Տեր Ադամ Քահանա Մակարյանի, մասնակցելով տոնական պատարագին և ճաշակելով սուրբ հաղորդություն, հավատացյալը դուրս է գալիս եկեղեցուց հոգևոր նորոգությամբ, և այսուհետ պատրաստ է այլաբանական իմաստով բարձրանալու պայծառակերպության լեռը։ Մենք պետք է ոգեշնչվենք, որ Հիսուսը Աստված էր, նա միայն մարդ չէր, և այ իր կյանքի բոլոր դրվագներով նա մեզ ոգևորում էր իր աստվածային զորությամբ։ Հավատացելով դի ամեն մի դիպվածքին, ամեն մի բանին, միևնույն է, պիտի հավատքով մոտենա, որտեղ առանց հավատքի ոչինչ չի կարող գոյություն ունենալ։ Տիրոջ պայծառակերպության տոնին հաջորդող երկու շաբթի մատուցվում է պատարագ՝ ի հիշատակ ննջեցյալների։ Մանե Անանյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։